2016 թվականի առաջին աշխատանքային օրը Բարձենյակում բացված է բարի առավոտ եւ բարի տարի բոլորիս, թող այս տարի բոլոր լուսաբացները բացվեն միայն բարի լուրերով, բարի առավոտ։ Բարի լույս, հարգելի հեռուստադիտողներ, ես եմ միանում իմ գործընկերուհու մաղթանքներին, ողջույն եւ շնորհակալություն, որ նորից այս 2016 թվականում նորից ընտրությունը մեր հետ է եւ որը շարունակում է հենց մեզ հետ բարի լույս եւ հաճելի օր ենք մաղթում ձեզ։ Եվ շատ պատահական նստացվեց, բայց իհարկե հրաշալի է, երբ կա կարիք ու անհրաժեշտություն դիմացինին, ընկերներին, բարեկամներին, ծանոթներին ու մտերիմներին ասել շնորհակալություն, որ կաք։ Մենք էլ ասում ենք շնորհակալություն թե 2015-ին մեր ընկերակցությամբ լինելու համար, թե 2016-ի ձեր առավոտները մեզ հետ անցկացնելու համար, բարի լույս եւս մեկ անգամ, եւ ասենք, որ այսօր հունվարի 11-ին երկու շաբթի օրով ամբողջ աշխարհում նշվում է շնորհակալության օրը։ Իհարկե չկա մեկը, ով շղթի այն կարևոր հանգամանքը, երբ ասում է շնորհակալություն, այն ոգևորություն չի առաջացնում։ Հաճախ ես ասում շնորհակալություն, Թաթուլ։ Այո, իսկ դու։ Իհարկե, անկեղծ եմ։ Այո, շատ լավ, կարևոր պայման է։ Եվ հիանալի զգացողությունը առաջացնում այն մարդկանց մոտ, նաև երախտիքի ջերմ խոսքեր, դիմացին նկատմամբ հարգանքի եւ իհարկե նաեւ մոգական ուժ կարող է իր մեջ պարունակել այդ հարգանքը եւ այն խոսքը, որն իր մեջ, այն ներքին զգացումը, որն իր մեջ պարունակում է շնորհակալություն խոսքը, բարը։ Այնպես որ հաճախ ասեք ձեր ընկերներին շնորհակալություն, որ դուք կգաք։ Այո, եւ այս շնորհակալություն բառը այնքան իր մեջ ուժ ունի, հարգելի բարեկամներ, որ բոլոր նրանք, ովքեր օրինակ տուրիստ են գալիս կամ չգիտեմ, ինչ որ տուրիստական այցելություն են կատարում եք այլ երկիր, մշակույթի փոխանակման ծրագրեր, նրանք առաջինը հենց ցանկանում են իմանալ այդ երկրին տվյալ բառը, որը հենց նշանակում է շնորհակալություն, թեկուզ եւ սխալ շեշտադրման, բայց նրանք սիրում են հենց այդպես անվանել, որովհետեւ թե մատուցողները, մատուցողները, թե այն մարդիկ, ովքեր նրանց օգնում են այդը ամեն ինչը կազմակերպելու համար, երբ որ նրանք ասում են նույնիսկ սխալ շեշտադրման, բայց շնորհակալություն բառը, ավելի հաճելի են զգում իրենց, ավելի կարևոր են զգում իրենց, ավելի այսպես ոգևորվում, մոտիվացվում են եւ իրենց աշխատանքը ել ավելի ուժեղ եւ ավելի նորմալ պատճառով են կատարում, այնպես որ չմոռանանք միմյանց ասենք շնորհակալություն, իսկ դուք դա շատ է պակասում հենց մեր հայկական մենթալիտետի մեջ, մենք մտածում ենք, որ պետք չի ասել շնորհակալություն, որովհետեւ նա պարտավոր էր մեզ համար անել դա, կամ դա այդ ինչ էր, որ ես դրա համար շնորհակալություն, այլ պարզապես դրանք փոքրիկ այսպես ժեստը, որի միջոցով կարելի է պարզապես ոգևորել դիմացինին եւ ուրախացնել նրան եւ կարեւորել նրա մի փոքրիկ առած գործը, ինչը կապված է ձեզ հետ կամ ընդհանրապես առհասարակ կապված է համայնքի հետ կամ ինչ որ մեկ այլ ուրիշին է օգնել, ասենք շնորհակալություն եւ շոյենք միմյանց։ Այո, հենց հոգեվաններն էլ ասում են, որ շնորհակալական խոսքեր առհասարակ շոյում են դիմացինի ինքնագնահատականն են բարձրացնում եւ որ ամենակարևորն է ջերմությունը ներկայացում ձեր անձի նկատմամբ։ Մենք էլ շնորհակալ ենք, որ շարունակում եք հետևել մեզ այս բան երաժշտություն դարձյալ բարի լույս, շտապել սուրճը լցնել։ Նորից բացենյակի տաղավարում ենք, ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք շարունակում ենք մեր եթերը եւ ասենք, որ այսօր շատ տոնական օր է, բացի այն, որ 5 նոր տարին է մոտենում կամ նոր տարուն նոր մի քանի օր է անցել կամ 1 տասնյակ օր ընդամենը անցել, եւ առաջին եթերն է, եւ տարվա առաջին եթերն է, բայց այնուամենայնիվ նաեւ շատ կարեւոր տոն է, որը ինձ թվում է պետք է օգտագործել ոչ միայն հունվարի 11-ին, այլ նաեւ ամբողջ տարվա ընթացքում, որովհետեւ այսօր շնորհակալության միջազգային օրն է, որն էլ մի քանի վարկածներ կան, թե երբ է առաջացել կամ ում կողմից առաջացել, հիմնականում ասում են տոնը հեղինակները վարկածող ՄԱԿ-ը եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ն են, բայց կա նաեւ ավանդույթ, որ ասում են ամերիկյան մի կազմակերպություն իր արտադրանքի որակը ավելի բարձրացնելու եւ մատուցման եղանակները ավելի բարելավելու համար մտցրել է շնորհակալություն բառը, որպեսզի մարդիկ այն գնորդները, ովքեր գնեն նրանցից ապրանքներ, ավելի մոտիվացվեն։ Իսկ այս տոնի մասնակիցները, ովքեր մասնակցում են այս տոնին, անգլերեն լեզվով ասած campaign-ին, նրանք հիմնականում պետք է այսօրվա համար գոնե առնվազն 100 մարդու ասեն շնորհակալություն եւ այդքան էլ հետ ստանան։ Ինչպես պնդում են հոգեբանները, դրանք արդեն իմ գործընկերուհին նշեց, որ դա ամրապնդում է իմունիտետը, նաեւ ինքնագնահատականն է բարձրացնում եւ մարդիկ իրենց, այո, շոյում է դիմացինին, իհարկե նաեւ շոյում է այն մարդուն, ով որ ասում է շնորհակալություն, որովհետեւ ոչ
բոլոր դեպքերում կարող ես ասել շնորհակալություն եւ հաճույք ստանալ դրան։ Այսինքն ոչ միայն հենց հասցեատիրոջն է գոհացում շնորհակալություն, այլև հենց ասողին հարգելի բարեկամներ բարձրացնում, նաեւ տվյալ անհատի անհատականության եւ բարձր զգացողության գնահատականը։ Ճապոնիայում աշխատանքի բարձր վարձատրության եւ արտադրողականության պատճառներից մեկն էլ ասում են, որ հենց շնորհակալությունն է։ Գիտես ինչու Թաթուլ, որովհետեւ ամեն աշխատանքային օրվա ավարտին ղեկավարությունն ավանդաբար գնում է եւ աշխատակազմին ասում շնորհակալություն այսօրվա աշխատանքի համար, եւ նրանք էլ ավելի են ոգևորվում, եւ հաջորդ աշխատանքային օրը ավելի լավ են աշխատում, եւ սա էլ պատճառ է հանդիսանում այս երկրում շատ բարձր տնտեսական աճին նաեւ, որովհետեւ նրանք ամբողջ աճին, այսպես ֆիզիկական աճին, այսպես մարդկային աճին, երևի նրանց ամեն անգամ երեխան ունելուց հետո գնում են ասում են շնորհակալություն, եւ նրանք է ոգևորվում եւ Հատկապես, որ արդեն երկրորդ երեխան թույլատրվում է։ Այո։ Շնորհակալություն լավազդեցություն են ունենում նաև, ինչպես նշեցինք, արդեն հասցեատիրոջ վրա, հարգելի բարեկամներ, եւ նշենք նաեւ, որ այն կարգավորում է ոչ ավել, ոչ պակաս հոգեկան նյարդային համակարգը։ Այսինքն նրանք, ովքեր դժվարությամբ են ասում շնորհակալություն, նրանք ավելի ագրեսիվ են, իրենց ավելի պարփակված են, եւ նրանք էլ, ովքեր այս բառը շատ քիչ են օգտագործում, ինչպես եւ կներեսը, ուրեմն ավելի կախնապահ են եւ ներքին ինչ-որ կոնֆլիկտ կա։ Եվ նշենք նաև, որ շնորհակալություն բառն առաջին անգամ օգտագործվել է Փարիզում 1586 թվականին հրապարակված զրուցարան բառարանում, որտեղ շնորհակալություն հայտնվում էր ընթերցողներին։ Իսկ մենք շնորհակալություն ենք հայտնում եւս մեկ անգամ, որ մեզ հետ եք անցկացնում առավոտը, եւ շնորհակալություն ենք հայտնում նրանց, ովքեր պատրաստել են այն նյութը, որը մենք հենց հիմա ձեզ կներկայացնենք։ Իսկ նյութը վարձերի մասին է, տեսնենք վարձահարդարական հնարքները, որից հետո նորից կլինենք բացենյակի տաղավարում եւ նորից կասենք շնորհակալություն, որ մեզ հետ եք, եւ շնորհակալություն Որ չասեմ, Թաթուլ, կմեռնեմ, հետաքրքիր է դեր արթևում է։ Շնորհակալություն։ Ինչ չեմ Թաթուլ։ Վարձահարդարական Հանդություններ։ Շնորհակալություն ու դարձյալ բարի լույս, եթե այս պահին մեզ միացել եք on-line հարթակից 3w.fortuna.tv.am-ից, կարելի է դիտել ու մեր բոլոր հաղորդումներին հետևել աշխարհի բոլոր անկյուններում։ On-line տարբերակով, ինչպես նշեցի, 3w.fortuna.tv.am, YouTube-ի մեջ դիտում Fortuna 1 TV եւ բոլոր սոցիալական կայքերում եւ հասցեներում եւս կարելի է փնտրել Fortuna Mazda-ի բոլոր հաղորդումները։ Այնպես որ շնորհակալություն նաեւ այս ընտրության համար, մենք ողջունում ենք աշխարհի ու Հայաստանի բոլոր անկյուններում հետևող մեր բոլոր հեռուստատիտողներին։ Եվ այս պահին էլ խոսում ենք, ինչպես զարգացնել մտքի ուժը եւ դրական մտածելու սովորույթը։ Թաթուլ, քեզ լավատես մարդամարում ես։ Իհարկե։ Ասում են, որ դրական մտքի ուժը զարգացնելու համար շատ կարեւոր է, որ ներքին լավատեսություն լինի, եւ ինչ տանում է նաեւ հաջողությանը եւ անձնական կյանքում եւ նաեւ գործնական կյանքում։ Եվ ցկտում նաեւ մի քանի այլ տարբերակներով առաջ անցնել մյուսներից, ովքեր ավելի վատատես են, ովքեր ավելի վատ եւ ոչ ճիշտ անգյունից են նայում, այսինքն հիմա կփորձենք բացահայտել, որ ճիշտը որն է։ Չես մտածում լավատես չես լինում, միշտ բացասական ես մտածում։ Դա նման է բումերանգի, այդ բացասականը միշտ քեզ ուղեկցում է, միշտ դու մտա մոլոր ես լինում այդ մտքերով, թե այ տես նորից այս եղավ, իսկ այն, իսկ լավատես մարդ միշտ ա թե կանցնի, այս մի բանն էլ կանցնի, ավելի լավ կլինի, ոչինչ ջարդվեց, այդ մեն մեկն էլ ունենք, տանը կպահենք, կհանենք, օգտագործենք, իսկ վատատեսները, հա, ցավագին, եւ այդպես մեկ էլ տեսնում ես, այսպես այստեղ ինչ որ կնճիրներ են ավելանում, կամ ասում են, որ մարդը վաղաժամ ցավոք սրտի լեքեց մեզ սթրեսային իրավիճակներից, թեթև տանենք։ Կամ էլ ընկնում է դեպրեսիա վիճակում, այնքան վատատեսը։ Ըստ Ուինստոն Չերչիլի, դրական մտածողություն ունեցող մարդը տեսնում է անտեսանելին, զգում է անհասկանալին, անհասանելին եւ հասնում անկարելիին։ Իհարկե, լավատեսությունը չի կարող խոսել հաջողության մասին, հոգեբանները սա շեշտում են, բայց կարող է տանել նրան, որտեղ հաջողությունն է ձեզ սպասում։ Ինչպես Թաթուլը նշեց, անընդհատ վատ մտքերի մասին մտածելով մենք իսկապես կտրվում ենք իրական կյանքից, անընդհատ վատը տեսնելով ետ ենք մղում լավը, եւ հետո ասում ինչու է սպես ստացվեց, այնպես որ մարդիկ խորհուրդ են տալիս, մասնակիցները խորհուրդ են տալիս գրի առնել, թե ի սկզբանե ինչ եք դուք ուզում, հետո նաև կետ առ կետ փորձել հասնել նրան։ Ամենակարևորը, որը հենց այսօրվա տոնի հետ է կապված, հետևյալն է։ Ամեն առավոտ շնորհակալություն հայտնի ինչ որ բանի համար, մինչ վեր կկենաս անկողնուս, որքան էլ դժվար հանգամանքներում հայտնված լինես, միշտ կլինի մի բան, որի համար կարող ես շնորհակալություն հայտնել եւ կյանքին նաև լավատեսորեն եւ զարգացնել միտքը։
Այո, իսկ եթե կան շատ բացասական մտքեր եւ դուք չեք կարողանում դրանից ձեր փազատվել, հոգեբանները խորհուրդ են տալիս դրան գրի առնել նոթատետրում, որպեսզի դուք հիշեք եւ իմանաք, որ ինչ որ միտեղ գրի եք առել, հետո կարող եք օրվա ընթացքում կամ շաբաթվա ընթացքում կամ ամսվա ընթացքում, եթե շատ են, բացել, նայել, տեսնել անցել են, թե չեն անցել կամ ուշադրություն դարձեք մեկ առ մեկ նրանց այլ ավելի ուշադրություն դարձնելու եւ լուծելու համար։ Եվ կա մի հետաքրքիր բան, որը նորից առաջարկում են հոգեբանները, պետք է որվա ընթացքում նայել այդ վատ բաներին եւ դա այսպես չասել, որ այ ես նիհար եմ, եթե դուք նիհար չեք եւ ձեր նորմայից մի 15 կիլո եւ 20 կիլո այսպես բարձր եք քաշում եւ ասեք, որ ես նիհար եմ եւ ձեզ լավ զգաք, դա վատ ձև է, որպեսի լավատես լինել, դա լավատեսություն չէ, դա պարզապես խապկանք է ձեր անձի նկատմամբ, որովհետեւ մի օր կհայտնվի մեկ հայելի կամ մեկ անձ, ով կասի այսին չլավ լցվել, ես քեզ այսպես շատ ես ազում իհարկե կծելու պես եւ դու կընկնես դեպրեսիայի մեջ, այլ ավելի լավ օրնակ մտածեք, որ դուք ուզում եք զբաղվել սպորտով, դուք կարող եք զբաղվել սպորտով եւ դուք դա անում եք, ինչ որ մի օր կարող է հենց հաջորդ շաբաթում անեք կամ դիմացի մեկ ամսում անեք, կապ չունի երբ, բայց դա ռեալ, այսպես իրականանալի ցանկություն է կամ իրականանալի դեպք է, որը կարելի է իրականացնել եւ դա լավատեսության մի մեթոդ է, այլ ոչ թե ձեզ խապտանքի մեջ դնեք, հետո ցավոտ է լինում ավելի շատ, երբ որ բախվում ես իրականության հետ։ Այնպես որ մտածենք եւ օգտակարը համատեղենք մեր առօրյայի համար, որպեսզի մեր օրն էլ ավելի գեղեցիկ կառուցենք, իսկ մենք էլ լինենք առողջ եւ զատ ստրեսներից։ Եվ Չերչիլի խոսքով նաև վերջաբանը որպես, հա, ասենք հարգելի բարեկամներ, երբեք պետք է չհանձնվել, ինչ էլ որ պատահի, որովհետև վաղը ավելի պայծառ է լինելու օրը։ Հավատանք այս ամենին ու ասենք բարի լույս, եթե նոր միացակում ես, եւ շնորհակալ ենք մեր հաղորդումը։ Ողջույն։ Արդեն իսկ նոր տարում ենք եւ արդեն իսկ ժամանակն է թարմեցնել մեր զգեստապահարանը զինվել նորանոր գույներով, քանի որ դիզայներներն արդեն բացահայտել են, թե որ գույներն ենք ավելի շատ տեսնելու եւ կրելու 2016 թվականում։ Եվ այսպես, անապատի նարնջագույն 2016 թվականին առհասարակ նորաձև են լինելու բնական գույները, այդ թվում անապատի նարնջագույնը։ Այս երանգը այս տարվա գլխավոր միտումը կլինի։ Մասնագետների պնդմամբ այն կգեղեցկացնի և դուր կգա գրեթե բոլորին, ինչպես նաև կբարձրացնի տրամադրությունը և նաև կջերմացնի ծուրտ ձմռանը։ Գինեգույն, նույն ինքը Մարսալան։ Այս ձմռան երանգը կարելի է միանշանակ համարել գինեգույնը, որը նորաձևություն է եկել 70-ականներից։ Այն հիանալի գույն է թե հագուստի ընտրության հարցում, թե կոշիկի եւ աքսեսուարների։ Այն կարելի է համադրել ինչպես տաք, այնպես էլ սառը երանգների հետ, հատկապես կապույտի հետ։ Բիսայական ծոծ 2016 թվականին իշխելու է հագեցած եւ մուգ զմրուխտը։ Այն արևադարձային կանաչի եւ ծովային կապույտի միաձուլումն է։ Ինչ վերաբերում է համադրության, ապա այն կարելի է հիանալի համադրել դեղինի եւ սուրճի գույնի հետ։ Սառուցով սուրճ։ Այս տարվա նորաձև գույներից է հանդիսանում սառուցով սուրճի երանգը։ Այն կարծես աշնանային վերակենդանացում լինի։ Այս երանգը նախընտրելի է թե գործնական, թե առօրյա լուքերի համար։ Այն հիանալի համադրվում է հանգիստ երանգների հետ եւ հանգիստ էլ կարող է փոխարինել սևին։ Եվ վերջին երանգը Քաշմիրե վարդագույն։ 2016 թվականին Քաշմիրե վարդագույնը չիզիջի իր դիրքերը եւ ամբողջ տարվա ընթացքում կմնա արդիական եւ տրենդային։ Քաշմիրե վարդագույն գույնով հագուստով դուք միշտ կլինեք նորաձև եւ կտարբերվեք մյուսներից։ Որքան էլ որ նորաձև լինեն այս կամ այն գույները, հագուստ ընտրելիս մի մոռացեք սեփական անատականության մասին եւ ընտրեք հենց ձեզ ծածացող երանգը։ Կհանդիպենք։ Հարգելի բարեկամներ, ինչպես տեսնում եք, ես եւ իմ գործընկերուհին արդեն շատ ենք մոտիկացել իրար, դա նշանակում է, որ ոչ թե մեր գործերը մեկ առվով են հոսում, այլ պարզապես մեր գործընկերուհին Իլյանան արդեն մեր տաղավարն է, բարի լույս։ Բարի լույս։
Լավ եմ, շնորհակալություն։ Լիանան ջան, տարին արդեն բացենյակում բացված է թեմաներ սկսված։ Առաջին թեման ո՞րն է։ Կխոսենք ձնեմարդի մասին, իհարկե մեծ ձնեմարդի։ Հատկապես այս եղանակային պայմաններում կարելի է պատրաստել ձնեմարդը։ Միանգամից մրսեցի ձնեմարդը։ Իսկ հասցրել եք պատրաստել այս տարի ձնեմարդը։ Այո, ես պատրաստել եմ։ Այս տարի։ Այո։ Հունվարի 1-ից մինչև հունվարի 11-ը ընդգծած հատվածը։ Հունվարի 4-ին։ Տեսեք։ Այսպես։ Ճիշտ է, մի քիչ սարել էի, հետևանք չես տեսնում ընդհանրապես։ Այո։ Շատ լավ զբաղմունք է, ասեմ, երեխաների, ոչ միայն երեխաներն են սիրում, այլ նաև մեծիկները։ Եթե հազարը քթիկ փոխարեն չեն գողանում։ Եվ Ամերիկայի մեծերը, Ամերիկայում գտնվող Բետել քաղաքում 2008 թվականին պատրաստել են աշխարհի ամենամեծ ձնեմարդը։ Աշխարհի ամենամեծ ձնեմարդը։ Այո, այն ունի 37 մետր երկարություն, բարձրություն և 15 մետր լայնություն, կշռել է մոտ 6 տոննա, այսինքն 6 տոննա ձյուն պատրաստել են, օգտագործել են այդքան ձյուն և ընդամենը պատրաստել են բնակիչները 2 շաբաթվա ընթացքում, իհարկե օգտագործելով ծանր տեխնիկա, վերամբարձ կրունկ, տրակտորներ և այլ հատուկ տեխնիկաներ։ Ես պատկերացնում եմ ինչպես են այդպես գլորել այդ ձնագնդիկը, որպեսզի դառնա այդպես մեծ։ Ձնագնդիկը իհարկե ունի նաև այլ պարագաներ, նրա շրթունքների փոխարեն օգտագործել են ներկարմիր գույնի ներկված 5 անիվներ մեքենայի, կոճակների փոխարեն 3 մեծ անիվ, աչքերը պատրաստված է եղել պսակներից եղևնու և թարթիշների փոխարեն էլ օգտագործել են 16 դահուկ։ Տեշ, քիթը նույնպես գազարից էր, բայց իհարկե ոչ բնական գազարից, այլ արհեստական հսկա գազարից։ Ես թվում էր ասելու, ես մեքենայի ղեկ էր քիթը։ Ոչ, գազարը ուղղակի արհեստական պատրաստված, իհարկե, այո, ցախավելներ չուներ, բայց թևերի փոխարեն 9 մետրանոց եղևնիներ էր դրված։ Ահան, գլխակ ուներ շատ մեծ և նաև իսկական… Ինչ էր գլխարկ, Լիանա։ Գլխակը պատրաստված էր ուղակի… Դերցակներ կար։ Հա, դերցակները ես կասեի։ Այս շարֆը իրոք գործած շարֆ էր, բայց 40 մետրանոց թելից գործված շարֆ էր, գցված նրա վրա։ Ինչպես կնկարվեի այդ ձնեմարդի մոտ։ Կարծում եմ ամեն ինչ ասեցի չմոռացա, այ դեպ որպես վերջին շտրիխ նաև նրա վզից կուլոն, այսպես փաթլի տեսքով կուլոն էին կախել, որը կշռում էր 23 կիլոգրամ։ Այսպեսի հսկա, այո, հսկա ձնեմարդը, այ դեպ ասեմ, որ այս ձնեմարդը տարբերվում է մնացած ձնեմարդից նրանով, որ նա ոչ թե ձնեմարդ էր, այլ ձնեկին, ես կասեմ։ Դրա համար է տարբերվում։ Լիանա ջան, այ այդտեղից պետք է միշտ տարբերվում։ Ես էլ եմ ուզում ասել, այ թարթիշների պահ արդեն ինձ մի քիչ մոլորեցրեց, ասում եմ։ Կարմիր անիվներով շրթունքները եւ թարթիշները արդեն հուշում են, որ նա կին ձնեմարդ, ձնեկին է։ Այո։ Հենց նրան էլ անվանել են Olympia Snow Woman, ի պատիվ այդ նահանգի սենատոր, կին սենատորի Olympia Snow-ի պատվին, հենց նրա անվանը էին անվանել այս ձնեմարդին։ Այդ ակտերի ու շրթներ քիչ է, երևի նա անդադ կարմիր շրթներ էր օգտագործում եւ դա էր պատճառը, որ անիվները կարմիր էին։ Կեսնակայություն հետաքրքիր էր, բայց ես նախանձից մեռա։ Մի բան էլ ավել ասնեմ, այս ձնեմարդը շատ նաև տարբերվեց նրանով, որ նա շատ երկար մնաց կանգուն, նույնիսկ գարնանը չի հալվել, այլ միայն հունիսին նոր հալվել է այս ձնեմարդը։ 6 տոննա ձյուն այնտեղ պատրաստվել։ Ի շնորհիվ նաև սառը եղանակների, կարծում եմ, որի շնորհիվ մարդիկ ավելի երկար կարողացան վայելել եւ ուրախանալ այս հսկա ձնե կնոջ Գեշպարով։ Հետաքրքիր շնորհակալություն, բայց այնուամենայնիվ որքան էլ որ դու մեզ հայտակղես, որ ինչ-որսի ձնեն կանայք են պատրաստում, ես ուզում եմ կարոնը շուտ գա։ Ես աշուն։ Իսկ ես ուզում եմ, որ այս բանին խոսքը փոխանցեն երաշտական դաթարին, ու երաշտական դաթարը սկսի խոսել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Որովհետև նաև այսօր շնորհակալության միջազգային օրն է։ Դու մեզ չես ասում շնորհակալություն։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հաճքում թող մեր ռեժիսորը միացնի, տեսնենք թե ինչ է միացնում։ Ինչ որ երբ որն ասի շնորհակալություն։ Այո։ Փա
Հայլույս ու բարձր տրամադրություն Բացենյակում, այս պահին հյուրասրահն է բացված, 2015-ը մեր քաղաքի համար մարզական, շատ մարզական իրադարձություններով աչքի ընկավ, մեր մարզիկներն էլ աշխարհի տարբեր անկյուններում շատ ու շատ նվաճումներով ու հաղթանակներով վերադարձան հայրենի քաղաք։ Լավագույն մարզիկ ու լավագույն մարզիչ, նրանք մեր տաղավարում են Աղասի Գալստյանը և իհարկե Տիգրան Կիրակոսյանը, սամբո ըմբշամարտի մարզիչ և մարզիկ։ Մենք կխոսենք 2015-ը ինչպիսին է հենց այս տարբերակով, բարի լույս ու բարձր տրամադրություն։ Ինչպես եք։ Նորմալ, շնորհակալություն։ Եվ մի հարց, որը մենք շատ ենք սիրում տալ մեր հյուրերին, ինչպես եք սկսում ձեր առավոտները, այդ ձեր մարզարվեստում կա ինչ-որ տարբերություն, որ պետք է մարզիկը կամ մարզիչը հենց այդպես սկսի առավոտը։ Մարզիչը չեմ կարող ասել, որովհետև մենք արդեն ակտիվ սպորտը վաղուց թողել ենք, իսկ մարզիկները բոլորն էլ իրենց առավոտը սկսում են առավոտյան նախավարժանքով, առավոտյան թեթև վազքով, վարժություններով և պատրաստվում են նորման, որպեսզի արդեն մեծ։ Իսկ դուք որպես մարզիչ նրանց ուղղորդում եք, որպեսզի օրը սկսեն այդպես, թե դա պարտադիր պայման չէ։ Տարբեր մարզիկներ տարբեր թաղամասերում են բնակվում, ես ուղղակի ֆիզիկապես չեմ հասցնի բոլորի հետ լինեմ, բայց աշխատում եմ, ասենք, հիմնականում ես էլ իրենց կողքին լինեմ։ Նրան Գաստյան, որքան ժամանակ է, որ մարզաձևում եք, որ զբաղվում եք, այո։ Ես սկսել եմ զբաղվել 1979 թվականից, իսկ մարզչական աշխատանքի անցել եմ 1998 թվականից։ Շատ լավ։ Տիգրան, ինչպես միշտ խուսափում է խոսել։ Հա Տիգրան։ Այո։ Կոնե գլխի շարժում, բայց մենք շնորհավորում ենք, որովհետև իսկապես լավագույնը լինել եւ այդ իդղոսը տարբեր տարիներ, երկար տարիներ պահպանել հրաշալի է։ Վերջին հաջողություններից խոսենք, 2015-ը մարզական առումով ինչպիսին էր ձեզ համար։ 2015 թվականը շատ հագեցած էր մեծ մրցումներով միջազգային։ Տիգրանը հենց սկզբից հունվար ամսին լավ մասնակցեց Ալմատայում կայացած աշխարհի գավաթի խաղարկությանը, որտեղ չեմպիոն դարձավ աշխարհի գավաթի հաղթող, որից հետո սկսեց պատրաստվել Եվրոպայի առաջնությանը, ու իհարկե Հայաստանի Հանրապետության չեմպիոն նույնպես դարձավ Ստեփանակերտ քաղաքում, որից հետո սկսեց պատրաստվել Եվրոպայի մեծ ասակների առաջնությանը, հավաքների մասնակցեց երկու անգամ Աբովյան քաղաքում և մեկնեց Զագրեբ, Խորվաթիայի մայրաքաղաք, այնտեղ բարձր պահեց մեր լոռու մարզը, ինչպես նաև ամբողջ Հայաստանի պատիվը, և հնչեցրեց Հայաստանի գիմնը, դարձավ չեմպիոն։ Երկրորդ անգամ, առաջին անգամ նա դարձել էր 14 թվականին Եվրոպայի չեմպիոն, երկրորդ անգամ 15 թվականին, որից հետո Իգրանին սկսեցին պատրաստել Բաքվում կայանալիք այդ Օլիմպիադային։ Սկզբանը ես դեմ էի, որովհետև Տիգրանը իր քաշ չէր մասնակցելու, Տիգրանը ընդհանրապես մասնակցում է 52 կիլոգրամ քաշային կարգում, ցավոք սորտի այդ մրցումներում չկար 52 կիլոգրամը, պետքա 57 մասնակցեր, ու դա շատ դժվար, ովհամ շամարտով զբաղվելա, նրանք բոլորն էլ լավ գիտեն, մի քաշ բարձր կպնելն ինչքան մեծ դժվարություն է։ Ու գիտենք նաև, որ մրցավարական կազմը չի թողնելու, որպեսզի մեդալ նվաճեն մեր մարզիկները։ Տիգրանը երրորդ տեղի համար պայքարում հաղթեց Բելարուս մարզիկին, բայց մրցավարները թույլ չտվին, որ նա երրորդ տեղի մեդալ ունենա, հենց պարտվեց։ Այդ մրցումներից հետո արդեն մեր նպատակն էր մասնակցել աշխարհի առաջնությանը, որը նոյեմբեր ամսին կայանալու էր Մարոկկոյի Կասաբլանկա քաղաքում, ու սկսեցինք պատրաստվել, Տիգրանը շատ լավ պատրաստ էր, ու երեք մաքուր հաղթանակ տարավ տարբեր ազգերի նկատմամբ, դուրս եկավ եզրափակիչ, ցավոք սրտի մի փոքր թուլացրեց և երկրորդ տեղով բավարարվեց։ Նշեմ, որ այդ մարզիկին, Ղազախ մարզիկին, ինքը հաղթել էր Նազարբայևի գավաթ այդ Ալմատայի մրցումներում եզրափակիչում, այդ անգամ պարտվեց և մենք ասում ենք, դրանք ամեն մի մարզաձևում էլ կպատահեն։ Այո, իհարկե։ Այն է, մենք առիթից օգտվելով շնորհավոր ենք Տիգրանին այդ բոլոր ձեռբերումների համար և շնորհակալություն հայտնենք մեր ազգի պատիվը այսպես բարձր պահելու և ամեն անգամ մեր երակույթը ծածանելու։ Եվ լորեցիներին, որովհետև իսկապես։ Բայց հիմա ոնց իմանանք ինձ զգացողությունները ունենում Տիգրանն ամեն հաղթանակից հետո, հն Տիգրան։ Մարզիչն է ասելու։ Իրեն հարցրեք ինձ ասեմ։ Լավ զգացողություններ են, գոնե ասեք այո կամ վատ։ Իհարկե,
լավ զգացումներ կերնի, ոնց չէ, եթե քո երկրի դրոշը հիմնը նվակել ես, դա ոնց կարող է պատահի մարդը վատ զգացում, դա շատ մեծ հպարտություն է մարզիկի համար, մարզիչ ինչպես նաև բոլոր մարզասերների, ամբողջ չայազգի համար, որովհետև մենք սփյուռքում շատ հայր ունենք, իրան միշտ գալիս են երկրպագելու, տարբեր պետությունից, եվրոպական պետություններից գալիս են իրան, ու մեկ էլ Հայաստանի հիմնը նվակում են, ոնց կուրախանան բոլորը։ Իսկ պարտավորվածություն և ավելին հասնելու ձգտում ինչպես կարող եք ասել, գուցե կիսված լինի ձեզ այդ Տիգրանը։ Իհարկե կիսվում ենք, միշտ էլ կիսվում ենք, նա շատ մեծ պարտավորություն, ասենք պարտավորություններ ազգում իրա վրա, եթե ինքը երկիր այդ ներկայացնում, ասենք ուրեմն ինքը ինչ ունի, չունի, պետք է ներդնի այդտեղ, որ լավ հաղթի, գեղեցիկ հաղթանակներ տանի և կարողանա մեր հայազգի պատիվը բարձր պահել այդպիսի բարձր միջազգային մրցումներում։ Որքան տարի է, որ աշխատում եք Տիգրանի հետ, պարոն Գալստյան։ 10 տարուց ավելի։ Եվ արդեն զգալի է հաղթանակներով։ Այո, իսկ հիմա մի քիչ էլ խոսենք ձեր մասին, այ դուք էլ այս տարի եղաք լավագույն մարզիչ, ինչ է տալի դա ձեզ և ինչ կարողացած ասնում, հա։ Այո, իհարկե հաճելի է, երբ որ քո աշխատանքը գնահատվում է, քաղաքում տենց հաշվում են 10 մարզիկներին լավագույն, Տիգրանը վերջի 4 տարում միշտ առաջի հորիզոնականն է զբաղեցրել, ես էլ համապատասխանաբար լավագույն մարզիչ եմ ճանաչվել, դա պարտավորեցնող է և ինչ ասեմ, լավ է, որ քո քաղաքի ղեկավարությունը ասենք գնահատում է քո աշխատանքը։ Այո, խոսենք պլաններից, թե ինչ է սպասվում 2016 թվականին, քանի որ անցած տարի, ինչպես արդեն նշեցիք, հունվարից արդեն հաջողությունները գնացել եք ձեր օգտին, այս տարի ինչ է սպասվում և ինչ սպասեն մեր լորեցները և հայ աշխարհը, հա, ձեզանից։ Նախ ասեմ, որ պետք է նորից հանրապետության մեծահասնակների առաջնությանը մասնակցի, որովհետև ինքը լատեղ իրաքաշային կարգում լավ մրցակից ունի, գյումրեցի մարզիկ է, որը որ երկու անգամ երիտասարդների աշխարհի չեմպիոն է եղել, պետքա կարողան այդ արգելքը հաղթահարի հաղթի, որպեսզի նորից ինքը մասնակցի Եվրոպայի և աշխարհի առաջնությանը և մի շարք միջազգային մրցումների, սկսելու ենք դրանից, ամսի 4-ից մենք մարզումների մեջ ենք, պատրաստում ենք Հայաստանի Հանրապետության առաջնությանը, որը ի դեպ ասում են կարողան մեր Վանաձորում կայանա, այդտեղ հաղթելուց հետո արդեն նոր պլանները կսկսեն մշակել, որովհետև պետք է արդեն Եվրոպայի պատրաստվի, որից հետո միջազգային խոշոր մրցումներ ունի մի քանի հատ, ու մեր գերխնդիրն է, որ ինքը դառնա աշխարհի չեմպիոն, երկու անգամ բրոնզե մեդալակիր է եղել, վերջի անգամ է, ինչպես նշեցի, Կասաբլանկայում արծաթե փող չեմպիոն է դարձել, բայց արդեն երրորդն է, երրորդը պետք է լինի հաղթանակը, արդեն չորրորդը պետք է լինի, չորրորդը, արդեն չորրորդն է, որը որ պետք է արդեն մեդալի որակը պարտադիր փոխվի, դեր առաջ չընկնենք։ Այո, հուսանք, որ այդպես կլինի, մենք մաղթում ենք, որ այդպես լինի, ինձ թվում է ողջ լորեցիները և հայ աշխարհն է մաղթում, որ հենց այդ մեդալը մեր օգտին գրանցվի։ Իսկ այ ինչ տարիքից են, ինչ տարիքից այն հեռուստատեսողները, ովքեր ոգևորված են, ովքեր տեսնում են և ցանկանում են լինել ձեր սաները, ինչ տարիքային խմբեր կան և ոնց կարելի է գալ ձեզ մոտ պարապել։ Ես խորհուրդ կտայի, որպեսզի շամարտով զբաղվեն 9-10 տարեկանից, շատ փոքրնել չի պետք, երեխաներ կան գալիս են 6 տարեկան, 7 տարեկան, նրանք ուղղակի վիճակի չեն, ասենք, զբաղվելու այդ մարզաձևով, կարելի ավելի թեթև մարզաձևով մի քիչ զբաղվել, հետո փոխել, ասենք, ավելի կոշտ մարզաձևի, ոնց որ սամբոն, ձյուդոն է կամ բշամարտ, ազատ ոճին բշամարտ, ես խորհուրդ կտայի 9-10-11 տարեկանից, 9-10 տարեկանից սկսեմ պարապել։ Պարոն Գալստյան, ես ուզում եմ նաև ոգևորությունից խոսենք, հա, կա արդյոք սատարություն, ոգևորություն հենց մեր քաղաքի ներսում, որ ավելին ձգտեք, ավելին հասնեք, ավելի բարձր տեղերում մեր մազիկները հաղթանակով վերադառնան հայրենի քաղաք։ Իհարկե կա, ասենք, խնդիրներ շատ-շատ կան, այսօր ես չեմ նշել բոլոր խնդիրները, մարզիչների քիչ աշխատավարձը, մարզիկների քիչ խրախուսմը, բայց ասենք փառք Աստծո ունենք ղեկավարություն, որոնք նայում են լավ մարզիկին, ասենք, օրինակ Տիգրանը մեծ խնդիր ուներ բնակարանի, այս տարի մեր քաղաքապետարան ավականի որոշումով իրեն բնակարան հատկացրեցին, 3 սենյականոց բնակարան հատկացրեցին, չունի՞ չէ, նա վերանորոգման կարիք ունի, բայց պարոն քաղաքապետը ասելա, որ պետքա նաև
կոսմետիկ վերանորոգման համար փոխհատկածն է, այդ գումարը կլինի իրա տունը ինքը ռեմոնտ կանի, ասեն ոնց են ասում։ Այո։ Հետագայում կամուսնանա եւ իրա անկյունը կունեն արդեն։ Երեք սենյականով բնակարան են տվել։ Այո, պետք է սոցիալական խնդիրները չխանգարեն, որպեսզի նա ավելի ֆիքսվի հենց իր գործի վրա եւ այդ բարձր գնահատականներին արժանանա։ Քանի որ արդեն հաղորդման այս հատված մոտենում է իրավարտին, ձեր խոսքը բոլոր նրանց, ովքեր հերոս են սպորտից առհասարակ, ձեր սաներին եւ ընդրում նաեւ ինչ որ ավել ասնելու բան կա։ Ես բոլոր ծնողներին խորհուրդ կտայի, որպես երեխաները, հատկապես տղա երեխաները զբաղվեն սպորտով, ամեն մարդ չի կարող Եվրոպայի աշխարհի չեմպիոն դառնալ, որովհետեւ դա հատուկ ընտրյալ մարզիկներ են, մարտիկ են, որոնք ունեն բնական տաղանդ։ Մարդը եթե տաղանդը չունի, ուզմա 24 ժամ է պարապի, օրվա մեջ չի կարող նա աշխարհի Եվրոպայի չեմպիոն դառնալ, բայց այն որ փողոցից կտրվեն ուժեղ տղաներ լինեն, մեր բանակի համար պիտանի լինեն, դա 100% դա սպորտն է տալիս։ Մանավանդ այդ ձևի մարզաձևերը, ինչպեսին ըմբշա մարտը, բրոնզկա մարտը, ծանրամարտը, տարբեր բոլոր մարզաձևերը կապ չունի, բոլորն էլ շատ լավ են փողոցից կտրելու համար եւ այո, ինչպես ասում են, առողջ մարմնում առողջ ոգի։ Այո։ Շնորհակալություն Տիգրան։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, իսկ մենք շարժվենք առաջ հարգելի հյուրատներ եւ տեսնենք թե ինչ առաջարկում ռեժիսորը, որից հետո նորից կգնանք բացենակի տաղավարում։ Մնացեք մեզ հետ։ Մենք դարձյալ ասում ենք բարի լույս ու բարձր տրամադրությամբ շնորհակալություն Վացենյակը։ Ես ուզում եմ ողջունել բոլոր նրանց, ում ձայնը մի քիչ կտրված, ով լավատեսորեն հավատալ, որ շուտով այն կուղվի եւ բոլորին մաղթում ենք իհարկե առողջություն, այս սեզոնը պայմանավորված է իհարկե սուր վարակի հիվանդությունով։ Իհարկե հույսը վերջում եմ վերնում իմ գործընկերուհի դեպքում, հուսանք որ իր Թիմերն իքո գործընկերուհին։ Եվ նրա հույսը։ Եվ հարգելի բարեկամներից, դուք երբեմն մտածել եք, արդյոք ձեր ճաշակը ուտելիքի նկատմամբ կարող է բացահայտել ձեր բնավորությունը, իսկ եթե ոչ, մենք մտածել ենք այդ մասին։ Եթե սիրում եք քաղցր, շոկոլադ, տորթեր, թխվածքներ ու կոնֆետներ, հետևաբար դուք այսպիսին եք։ Քաղցրի սիրահարները բավականին նուրբ ու բարդ ներաշխարով են, խոցելի են եւ հակված են ինքնակեղեքման։ Նրանց բնորոշ վիճակը նևրոզն է, երբեմն նրանք հոգնում են ոչ միայն շրջապատից, այլև հենց իրենք իրենցից։ Քաղցրակերները հակված են տրամադրության կտրուկ փոփոխությունների, որպես կանոն նրանց կյանքը բնավ քաղցր չէ։ Եվ սա պատճառներից մեկն է, սրա պատճառներից մեկն է այն, որ ուտելիքի մեջ փնտրում են հենց քաղցրը։ Ես ասում եմ, դա մի քիչ հարաբերական է, որովհետև ես ինքս քաղցր սիրող եմ շատ, բայց իմ ասածնեմ է, քաղցր է քաղցրից դրում է։ Բայց ի նախադասյուն դու չգիտես։ Ասում են, որ շրջապատում քաղցրակերներին շատ ավելի են վստահում, նրանց շարժքում այնպիսի մարդիկ են, ովքեր մանուկ հասակից դեր շրջապատ են ստեղծում։ Գիտես, գիտես։ Այո, իսկ ատնամթերք, հարգելի բարեկամներ, ես նոր բացահայտումներ արեցի իմ անձի նկատմամբ, իսկ ատնամթերք սիրողները, աշխույժ, բարեհամբույր, անմիջական, իսկ աղջիկները շատ լավ աղջիկներ են լինում, լավ կին են լինում, լավ մայր են լինում, հարգելի բարեկամներ, տեսեք ինչ լավ բաներ եմ ասում, բայց դուք այդ չես սիրում, ես գիտեմ։ Որպես կանոն նրանք հումորի շատ լավ զգացողություն ունեն, որը շատ հազվադեպ վերածվում է հեգնանքի, 1-1։ 1-1 չէ, կարքին հեգնանքի, կաթնակեր։ Կատնակեր։ Ինչ է նկատում ես կատնակեր։ Կատնակեր։ Հա, լավ բրցանք, հարգելի բարեկամներ, թե չէ այն քաղցրի բեկորներ ինձ տվում է հենց այս պահին ուղիղ եթերում կլինեին։ Դու մոռացար իմ կասարդի եթերից առաջ քեզ տրված։ Դե այդ հենց այդ ես այդ քաղցրի հետ նկատում էի։ Եվ նրանց հեշտ է շատ շփվել, ընկերություն անել, եւ նրանք շատ վստահելի են, նրանք շատ բծախնդիր են եւ վերաբերվում են շատ բծախնդրեն, հատկապես ուտելիքների համար։ Նրանք ունեն այսպիսի մի կանոն, ավելի լավ է կքած նստել, քան թե ուտել այն ինչ կպատահի։ Ինչը չես ասի, օրինակ մրգերի մասին։ Ոյ, թաթ լավ էլի։ Ես ուզում եմ ողջունել բոլոր նրանց, ովքեր ինձ կյանքը չեմ պատկերացնում առանց մրգերի։ Մրգերի սիրահարները մասնավորապես աղջիկների բնավորության գծերի գլխավոր կետերը հետևյալն են։ Նրանք ագրեսիվ չեն, թաթուլ, շտապողական չեն, հիշաչար չեն, լավատես են ու խոհեմ։ Սովորիշ, մի քիչ միտք կեր, կոտնամթերք։
Նրանք կարդում են հոգեբանական գրականություն ոչ թե այն պատճառով, որ դա նորաձև, այլ որովհետև իրենք են հետաքրքրվում դրանցով եւ փորձում են բացահայտել այն մարդկանց, ովքեր որ շփվում են նրանց շրջապատում եւ ովքեր որ նրանց շրջապատում կան։ Նրանք գիտակցաբար սահմանափակում են իրենց թե ֆիզիկական եւ թե հոգեբանական հաճույքներից պատճառները տարբեր կարող են լինել կյանքի տվյալ փուլում, ճգնաժամը կամ շրջապատի ուշադրությունը իրենց վրա սևեռելու ցանկությունը։ Որտեղ որ լինեն, շրջապատին տանում են իրենց ետևից։ Իմացար։ Խորոված է, շատ լավ բան է, ջան։ Դույ, մասամա տեքտեր սիրողների համար հարգելի բարեկամներ, հատկապես խորովածի սիրահարները, նրանք հիմնականում աշխուժ տղամարդիկ են։ Տղամարդիկ եւ կանայք են, եւ նրանք հիմնականում աշխուժ են եւ համար։ Բայց մասամա հատկապես շատ սիրում են տղամարդիկ։ Ճիշտ է։ Կերվարար բնավորությամբ։ Նրանք ոչ միայն իրենց արժե նպատակներ են դնում, այլ նաև հասնում են դրան ամեն գնով։ Նրանք առանձնանում են խանձերի համառությամբ եւ սեփական ուժի հանդեպ մեծ հավատով, որը հիմնականում իրոք իրականալի է դառնում, եւ ճիշտ է, անձնական կյանքում ամեն ինչ այնքան էլ հարճ չլինում, որովհետեւ նրանք տարիքի հետ կապած ագրեսիվ են դառնում, բայց հետո էլ ամեն տղամարդ չի առաջնորդ կենոջ հետ այսպես ամուսնանում, որն էլ կարող է նրան բերել այսպես դեպի փակություն տանել, նրանք մի քիչ այսպես կարողանան կառավարել, նրանք էլ դառնում են էլ ավելի ագրեսիվ։ Այսինքն թաքուն, եթե քթներից են բերում։ Ահա, հասկացա։ Այսինքն մսամթերք սիրող կանակ այդպեսին էին, հա՞։ Եվ տղաները եւ աղջիկները հիմնականում այդպես են։ Այստեղ ծրտո։ Հարգելի բարեկամներ, իսկ նրանք, ովքեր սիրում են բանջարեղեն, պաշտում են արևելյան փիլիսոփայությունը, նրանք անթադ հետևում են իրենց կազմվածքին եւ ցանկանում են, որպիսի նրանք երբևէ խնդիր չունենան կազմվածքի հետ։ Բանջարեղենի սիրահարները, որպես կանոն, մտածկոտ են եւ շատ ավելի մանրախտիր են, քան ցանկացած այլ ուտելիքի սիրահարներ։ Բանջարեղենի սիրահարները համար են նաեւ, սակայն ձգտում են ամեն ինչի հասնել խաղաղ ու հանգիստ ճանապարհով, երբեք չտրորել ոչ մեկի ոտքը։ Նրանք երբեմն սիրում են իրենց այնպես պահել, ասես աշխարհի կենտրոնում են, եւ ոչինչ այլևս նրանց չի կարող խանգարել։ Դդմ։ Այո։ Դդմ։ Այո։ Դդմ։ Դդմ։ Վեց կադր, հարգելի բարեկամներ, որից հետո նորից կգնանք բացենյակի տաղավարում, մնացեք մեզ հետ։ Ստված գործընկերը ճշճշումն էր։ Վեց կադր։ Սիրով բարի լույս ու բարձր տրամադրություն, եթե նախաճաշը պատրաստ է ու նաև պետք է ձեզ մաղթենք, ուրեմն բարի ախորժակ ու բարձր զգացողություններ նաև։ Թաթուլին, ինչու այդպես տխուր նայացի, շքախցած ես։ Դու ինձ գուշակեցիր։ Այո, գուշակեցի։ Ես բոլոր տատիկներին այս պահին, տատիկ հերոստատիտողներին առաջարկում եմ որևէ հետաքրքիր ուտեստ այս հատվածից հետո, Թաթուլին, եթե կարելի է, հա։ Նա շատ քրծած վարք։ Այո, բայց այո։ Այո, տատիկի դեղատում։ Սա այն դեպքերից է, երբ որ դու հուսում ես, բայց դա քեզ օգնում է, որով չի օգնում, որովհետև դու այն դեպքում ես, որ պետք չէ զբաղվել ինքնախափեությամբ, եւ ասենք ողջունենք բոլոր տատիկներին, ովքեր հենց հիմա այդ օրում են մեզ, շնորհակալություն, որ դուք կաք, եւ շնորհակալություն այն դեղատոմսերի համար, որոնք մեզ տրամադրում եք, որպեսզի մենք էլ հրանցնենք մեր հերոստատիտողներին, որպեսզի կարողանան իրենց առողջ պահեն։ Սիրմաս բանան։ Այո։ Այո, ապրես։ Դու շատ հարգելի հեռուստատիտող, զգացվեց։ Այս պայծառ աչքերով ասացի շատ։ Հարգելի հեռուստատիտողներ, ես ուզում եմ այս պահին խոսքը վերատանել դեպի նրան, որ ոչ միայն բանանը կարևոր է հենց մեր օրգանիզմի համար, եւ շատ կարևոր է նաեւ այն, ինչը մենք հաճախ դեն ենք նետում, խոսքը վերաբերում է բանանի կեղևին։ Պետք է նշել, որ կապտուկների, գործնուկների եւ այլ վերքերի դեպքում շատ օգտակար է հասած բանանի կեղևը, այն սևացած մասը մասնավորապես, երբ հայտնվել են սև բծեր դեմքին, մաշկին կամ ոտքերի վրա։ Հարգելի բարեկամներ, այս պարագայում հենց կեղևով կարող եք այն ծածկել, որից հետո ամրացնել արդեն պոլիեթիլինային տոպրակ ու հագնել գուլպական որևէ բրդյա կտոր, դնել հենց վերքի վրա, որտեղ որ դրանք գտնվում են։ Այս բուժելու նպատակով անհանգստացնող մասերի վրա դնում եք հենց կեղևը եւ թողնում 5-ից 6 ժոպե, եւ օրական 5-ից 6 անգամ կարող եք այն կիրառել։ Բանանի կեղևը կարող է նաեւ օգնության հասնել աչքերի ուժեղ ցավին, և ձեզ ասատել հենց այդ ցավից, բանանի կեղևն աչքերին դնելով կզգաք ցավի ու բորբոքված վիճակի հանգստացում, բայց միայն այն պարագայում, երբ էլեկտրական հոսանքի
էլեկտրական լույս չկա, այսինքն պետք է բնական լույսի ներքո լինի այս ամենը։ Մի խոսքով կարելի ասել, որ բանանը հատկապես ամենալավն է նաև ստամոքսային, այսպես խանգարումների դեպքում, որովհետև այն ամեն ինչը հիմա ինձ հիմա կներկայացնեմ, իսկ մենք դրանք բոլորը ձեզ դրա մասին կփաստեն։ Բանանը համարվում է բացարժեք սնունդ արհեստամոքսային խանգարումների համար, հաստ աղիքի բորբոքումների եւ այլ հիվանդությունների տարապողների համար, այն օգտակար է նաեւ վերանի խորոչի բորբոքումների դեպքում, ինչպես նաեւ ստամոքսային խանգարումների ժամանակ, հատկապես երեխաների համար առաջարկում է նաեւ գերլարման, լյարդի եւ սրտային հիվանդությունների դեպքում։ Բանանի հյութը իսկապես սպեղանի է ստամոքսի եւ աղիների արնահոսության ժամանակ։ Բանանի ծառի բնից ստացված հյութը օգտագործում են դիզինտերիայի, խոլերիայի դեպքում, իսկ երբեմն էլ կարող է նաեւ ընդհանուր նյարդային լարվածության հանգստացնող դեր կատարել։ Բանանը հակացծված է ստամոքսի բարձր թթվայնություն ունեցողների համար։ Միայն նրանք, ովքեր ունեն բարձր թթվայնություն, կարող են նրանք չուտել, իսկ մնացած այն մարդիկ, պարզապես եթե առողջ չեն, կարող եք ունենալ բանան, միշտ օգտագործել ձեր սննդակարգում եւ զերծ մնալ այն վերնշված բոլոր հիվանդություններից, որը ես թվարկեցի։ Եվ մի հետաքրքիր մեթոդ է մի ժամանակ կիրառում, ամենառավոտ բանան ուտելով, հարգելի բարեկամներ, ինչպես որ շոկոլադն են ասում, ամենառավոտ բարձրացնում է դրամատրությունը, իսկապես բանանը ևս օգնում է։ Ես չգիտեմ, դա ինքնախապեություն է, թե լավ է, որը տանում է դեպի լավատեսություն, սա ամենալավ օրինակներից է։ Ես ուտում եմ բանան։ Կերեք բանան, այո։ Եվ կերեք բանան, կեղևնել դենմին է, եթե կան խնդիրներ ոտքերից հավերում, մկաններում, վերցույթներում, այն ևս կիրառելի է, հարգելի բարեկամներ, եւ որ շատ հաճախ հանդիպում է ավելի հասուն տարիքում ոտքերի ճաքերի դեպքում ևս այն օգտակար է։ Կեղևի մասն է խոսքը, պարբերաբար ձեր ոտքերը մշակեք հենց կեղևով եւ ազատվեք բոլոր տեսակի ցավերից։ Սա էլ ժողովրդական բժշկության մեջից։ Այո, շարժանք առաջ, տեսնենք ինչ առաջարկում մեր ռեժիսորը, որից հետո կլինենք բացնենք դրաբար։ Մնացեք մասնակցեք։ Մենք դարձյալ եթերում ենք ու դարձյալ ասում ենք բարի լույս, բարձր տրամանդրություն 2016 թվականի առաջին բացենյակը կամանց, կամանց, ինչպես Թաթուլն է ասում, տոտիկ, տոտիկ, հետո մոտենում է։ Մոտենում է։ Բակալմրա տոտիկ չկար։ Կար։ Կար։ Չկարնա տոտիկը ես եմ ասում։ Հա, դասը։ Հա։ Մի հոպե։ Տոտիկ, տոտիկ։ Կարմրա տոտիկ։ Ապրես։ Շնորհակալություն, Թաթուլ։ Դարձյալ խոսենք շնորհակալությունից, որովհետև չենք մոռանում, որ այսօր շնորհակալության օրն է, եւ չենք մոռանում նաեւ, որ շնորհակալություն պետք է ասել շատ հաճախ, ավելին ոչ թե հենց հունվարի 11-ին, այլ յուրաքանչյուր օր, եւ ոչ թե մեկ երկու անգամ, այլ երբ զգում եք, որ դրան հրաժեշտություն իսկապես կա, առանց որևէ ձևականությունների, առանց որևէ յետին մտքերի ասեք շնորհակալություն, որովհետև այն ամենից առաջ հենց օգնում է ձեզ ձեր ինքնագնահատականը բարձրացնելու, ինքնազգացողությունը ավելի դրական տանելու համար։ Շնորհակալություն տարբեր մարդիկ, տարբեր մտածելակերպեր, յուրաքանչյուր մարդ տարբեր ձև է ընդունում այս բառը, եւ բոլորին էլ կարեւորում է հենց այն հանգամանքը, որ այն կարող է իսկապես հանել միայն նույնության զգացումից եւ իհարկե նաեւ ցանկացած ընկճախտային դեպրեսիոն իրավիճակներից։ Այո, շնորհակալություն հայտնենք բնությանը, հարգելի բարեկամներ, շնորհակալություն հայտնենք այն երևույթներին, որոնք կատարվում են ձեր կյանքում, շնորհակալություն հայտնենք բոլոր այն մարդկանց, ովքեր ինչ-որ փոքրիկ բան են կատարել ձեզ համար, որովհետև այդ շնորհակալության բերքրակները նաև կյանքը երկարացնելու ազդեցություն ունեն։ Իսկ դուք շնորհակալություն հայտնենք հարգելի օստատողներ միմյանց, իսկ մենք հետ շնորհակալություն ենք հայտնում ձեզ, որ օր անցկացրեցիք մեզ հետ, եւ այսօրը դարձնենք ոչ միայն հենց ամսի 11-ի համար, այլ պարզապես ողջ տարվա համար։ Շնորհակալություն ընդդրության համար։ Ես էլ ասում եմ շնորհակալություն, եւ ուզում եք անգամ, եւ սարկարծում եմ լավագույն առիթն է, որ մեր ընկերներին, հարազատներին, բարեկամներին, նրանց, ովքեր իրենց ներկայությամբ մեր կյանքում որևէ բան փոխում են, ասենք շնորհակալություն, որ դուք կաք, շնորհակալություն, որ դուք կաք, ելի հեռուստատի տողներ, իսկ այս պահին մենք եթերը փակում ենք բացենյակով, բայց ֆորտունա շարունակում է աշխատել, խոսքն էլ արդեն տրամադրում է լրատվական ծառայությանը, պետք է տեսնենք, թե ինչ է կատարվում աշխարում։ Այո, լրատվականն էլ մեծ դեր եւ նշանակություն ունի, այնպես որ թող նրանք էլ անխափան եթեր ունենան եւ շարունակեն իրենց գործը։ Շնորհակալություն։ Հիմա բացենյակ, հաջողություն։ Կանդիպենք եթերում, լավ մնացեք, հաջողություն։